Դեր Հիսուս իր զողությամբ ամենաբարձր անունը առավ, իրեն ընդունելով այդ անունը քեզի դրվեցավ, եւ այդ անունին ծառա եղար, չլար որ հիմա կորձին ծևը գեցնե զողություն, կամ աշխատանք, կամ ծառայություն, կամ մարդոց փրկության կորձը, որևէ պատճառով անդեսես, որովհետև դու կանչված ես այդ կորձը իրականացնելու։ Քու ամենավ մեծ վարձկդ եւ բարձր դեղը մնալդ գուքա պարապաներ ազատ արձակել են։